Վերուգի խորհրդակումը Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնից Հայաստան-Ղազախստան ընկերական հանդիպման երկրորդ խաղակեսն է սկսվում եւ առաջինից հետո Աշիվը շատ գոհացնող է Հայաստանի հավաքականին 3-0 հատեսեք ինչպես Գևորգ Ղազարյանը խփեց առաջին գնդակը այս խաղում Հայդրիխ Բխտարյանի փոխանցումից հետո շատ գեղեցիկ հարվածով այսպես Գևորգ Ղազարյանը խփեց իր եւ մեր հավաքականի երկրորդ գնդակը եւ ասում եք տպավորիչ հարված եւ դրանից քիչ հետո գոլի հեղինակ դարձավ նաեւ Յուրա Մովսիսյանը հիմա կտեսնենք նաեւ երրորդ գնդակի կրկնապատկերը այսպես Կարլեն Մկրտչյանի փոխանցումից հետո մի փոքր սուրանկյունից մեն-մենակ դուրս եկավ դարպասապայի դեմ եւ հաշիվը դարձրեց 3-0 այսպիսի իրավիճակի առաջին խաղակեսից հետո փոփոխություններ են տեղի ունենում թիմերի կազմերում Ղազախստանի հավաքականի կազմում Մարկ Գուրմանը 5 համարյա մազգեստով դաշտ դուրս եկավ չնկատեցի ու փոխարինեց հիմա ընթացքում կհասկանանք եւ մեր թիմի կազմում է տեղի ունենում փոփոխություններ Հրայր Մկոյանն է դաշտ դուրս գալիս Ռոբերտ Արզումանյանի փոխարեն Պաշտպանության կենտրոնում փոփոխություն եւ Արթուր Սարգսիսովը 11 համարի ամազգեստով հայտնվում է խաղադաշտում։ Եվ տեսնենք ում են նա փոխարինում, փոխարինում է Կարլեն Մկրտչյանին։ Հետաքրքիր եւս մեկ տարբերակ հենակետային կիսապաշտպան հիմա կարող է դառնալ Դավիթ Մանոյանը, կարող է այդպես այդ դիրքում խաղալ Հենրիխ Մխիթարյան ընթացքում այս ամենը մենք ընթացքում կհասկանանք եւ այսպես երկու փոփոխություն Վարդան Մինասյանը կատարում է երկրորդ խաղակեսի սկզբում վերսկսվածը հանդիպումը եւ միջև կազմերը հիշեցնել ասեմ ինչ է այս պահին առաջարկում մեզ Vivaro Bookmaker-ական ընկերությունը եթե Հայաստանի հավաքականը կհաղթի 3 եւ ավելի գնդակի տարբերությամբ 1.15 հարյուրթական է գործակիցը եթե կլինի եւս 2 եւ ավելի գոլ 1.75 հարյուրթական իսկ առավելագույնը 1 գոլի համար այս պահին սահմանվածը 1.95 հարյուրթական գործակից չորրորդ գնդակը եթե կխփի Հայաստանի հավաքականը 1.62 հարյուրթական եթե Ղազախստանը կխփի 3.25 հարյուրթական եթե չորրորդ գոլը այլևս չի լինի 4.3 է գործակիցը եւ ամենահետաքրքիրը ինչ առաջարկում է Vivaro-ն այս պահին եթե չորրորդ գնդակը այս խաղում կխփի Արթուր Սարգսիսովը գործակիցն է 15 հասկանալի է որ այստեղ Vivaro-ի մասնագետները նաեւ ինչ որտեղ կատակում են բայց Արթուր Սարգսիսովը դուրս եկավ արդեն խաղադաշտ եւ երկու անգամ ինչպես հիշում եք Սարգսիսովը մեր հավաքականի 4-րդ գոլերը խփել է եւ հենց այդ եւ հենց դա հիշելով հիմա Vivaro-ի մասնագետները այս խաղադրույքը առաջարկում են Եվ այսպես կազմերին անցնենք Հայաստանի հավաքական դարպասապահ Գևորգ Կասպարով համար 12 համար 4 թիմի հավաք Սարգսիսով Սեփյան 5 համարով խաղում է Ռոբերտ Արզումանյանը նրա փոխարեն դաշտ դուրս եկավ Հրայր Մկոյանը համար 15 համար 16 Վալերի Ալեքսանյան 17 Արտակ Եդիգարյան 6 համարով խաղում է Կարլեն Մկրտչյանը նրա փոխարենեց Արթուր Սարգսիսովը համար 11 Համար 10 Գևորգ Ղազարյան, 18 Հենրիխ Մխիթարյան, 20 համարով խաղում էր Լևոն Հայրապետյանը, առաջին կեսում նա վնասված ստացավ եւ ինչպես նշեցի շտապ օգնության մեքենայով նրան տեղափոխեցին Իվանդանոց։ Եվ նրա փոխարեն դաշտ դուրս եկավ Դավիթ Մանոյանը 21 համարի ամազգեստով, համար 8 Մարկոս Սպիցելի եւ համար 14 Յուրա Մովսիսյան։ Վարդան Մինասյանն է գլխավոր մարզիչը։ Ղազախստան դարպասապահ Անդրեյ Սիդելնիկով համար 2 Ալեքսանդր Կիրով 4 Մուխտար Մուխտարով 6 թիմի ավակ։ Կայրատ Գուրդալետով գրում է մեր ավակականը լավ փոխանցում է արված։ Գևորգ Ղազարյանն էր Սարգսիսովն է արվածը եւ բարձր է արվածում, այև կարող էր աշխատել Արթուր Սարգսիսովի 4-րդ գոլի տարբերակը։ Գևորգ Ղազարյանը իհարկե շատ ավելի նպաստավոր դիրքից արվածեց, տեսեք կրկնապատկերը կրկին արագությամբ պաշտպաններին շրջանցում է եւ հարվածը ցեռավոր անկյունը Ըստ տրամվանցյան ամենից ճիշտ է հեռավոր անկյուններ պետք հարվածել, բայց դարպասապահը դրան պատրաստ էր եւ հեռացրեց գնդակը։ Համար 9 Սերգեյ Օստապենկո ամենափորձառու ֆուտբոլիստերից մեկը Ղազախստանի հավաքականի կազմում Օստապենկոն դեռևս այն ժամանակ էր Ղազախստանի հավաքականի կազմում խաղում, երբ ղազախները շատ ավելի ուժեղ էին եւ մեր հավաքականին նաեւ կարողանում էին հաղթել։
Ոստապնիկոն նաև գոլ է խփել Հայաստանի հավաքականի դարպասը։ Նորից մեր թիմը գրոհում է, ստացվեց Սարգսիսովի փոխանցումը։ Համար 10 Գենրիխ Շմիդտ գալ, 11 Ուլան Կոնիսբայև, 13 Կոնստանտին Էնգել, 14 Բաուրժան Իսլամխան, 20 Բաուրժան Յոլչիև եւ 21 Միխայել Ռոշկո։ Փոխարինման դուրս եկավ Մարկ Գուրմանը 5 համարի համազգեստով, վտանգավոր դրություն է Մարկոս Նեգնդակով փոխանցում Աջեզար Սարգսիսով, Նդակալս է տուգանային հրապարակ եւ հեռացնում է այնտեղից պաշտպանը։ Եվ հակագրոյի է նետվում Ղազախստանի հավաքականը, Բաուրժան Իսլամխանն է շարժվում առաջ, շատ հանգիստ, շատ մաքուր խլում է գնդակը նրանից Դավիթ Մանոյանը, Մովսիսյան ասեսնում է գնդակը, չկա ձեռքով խաղ, մրցավարը թույլ է տալիս պայքարը շարունակել, Մարկոս կենտրոն է շարժվում, լավ փոխանցում է, մի փոքր Գևոր Ղազանը չհասավ անկյունային հարված։ Այս պահին նայելով մեր թիմի դասավորությանը, երևում է, որ Դավիթ Մանոյանն է հենակետային կիսապաշտպանի դիրքում խաղում, Արթուր Սարգսիսով, Յուրա Մովսիսյան, այս երկու ֆուտբոլիստերին միասին խաղադաշտում մենք գրեթե չենք տեսել, շատ քիչ ժամանակ էր լինում, այդպես եթե ընդհանրապես եղել է, չեմ հիշում, եթե չեմ սխալվում, միշտ հենց Մովսիսյանին է փոխարինել Սարգսիսովը, այդ դեպքեր կարծեմ եղել են, երբ միասին են դաշտում եղել, բայց եթե ամբողջ խաղակես, այդպիսի բան իհարկե չի եղել։ Սարգսիսովը աչից է խաղում այս պահին, Յուրա Մովսիսյանը մնում է կենտրոնում։ Կենտրոնական պաշտպանի դիրքում է հիմա գործում Մարկ Գուրմանը, փոխարինման դուրս եկած ֆուտբոլիստը։ Խալում է գնդակը Հրայր Մկոյանը, շատ համարձակ գործեց, և Մխիթարյան, Մանոյան, Բազարյան շրջվում է, պատ է խաղարկում Յուրա Մովսիսյանի հետ և տուգանային հարված։ Դեղին քարտ, առաջին դեղին քարտ այս խաղում, ստանում է Ղազախստանի հավաքականի 13 համարը Կոնստանտին Էնգելը։ Մուխտար Մուխտարովին է փոխարինել աստորեն Մարկ Գուրմանը կենտրոնական պաշտպանի դիրքում։ Վեց րոպե անցել երկրորդ խաղակեսի սկզբից, 3-0 Հայաստանի հավաքականն առջևում է և Արտակ Եդիգարյանը իրացնում է տուգանենը, խաղարկում է պաշտպանի հետ Մկոյան, Մխիթարյան, խաղից դուրս վիճակում է Գևոր Ղազարյանը, գնաց նա գնդակին դժվարությամբ կաստեր, եթե խաղից դուրս վիճակ չլիներ, Մխիթարյանը նկատեց նրա արագացումը, մի ակնթարթ եթե ավելի շուտ կատարեր փոխանցում, ամեն ինչ նորմալ կլիներ։ Անդրեյ Սիդելնիկովը գնդակն ուղարկում է մեր թիմի կիսադաշտ, այստեղ նորից ոչ մի վտանգ չկա։ Ղազարյան օգտում է պաշտպաններին Գևոր Ղազարյանը, Մխիթարյան, նա միշտ այստեղ է, իհարկե լինի Կարլեն Մկրտչյանը թե Դավիթ Մանոյանը հենակետային կիսապաշտպանի դիրքում, Մխիթարյանը շատ հաճախ նրանց կողքին հայտնվում է, երկար փոխանցում դեպի Մարկոսը, գերազանց փոխանցում էր, Մարկոս կենտրոն է շարժվում, Սարգսիսով ուղությամբ, փոքր թույլեր Եդիգարյան, գրոհ շարունակվում է, եւ Արտակ Եդիգարյանի փոխանցումը շատ թույլ էր, Բաուրժան Յոլչիևն է գնդակով, եմ նրանից շատ անգիստ այդ գնդակ մեր հավաքականը խլում է, Գևոր Կասպարով դաշտի սահմաններից դուրս է ուղարկում գնդակը, բայց սա սխալ փոխանցում չէ, հատուկ այսպես արեց մեր դարպասապա, որովհետև Մարկոսն է, Դավիթ Մանոյանն է վնասվածք ստացել, իսկ սա շատ տհաճ կլինի, եթե Դավիթ Մանոյանն էլ չկարողանա շարունակել հանդիպում։ Այս ընթացքում փոփոխություն Ղազախստանի հավաքականի կազմում, դաշտը դուրս գալիս
Tanat Nuserbaeva, 23 համարի ամազգեստով փոխարինում է նա Ulan Konisbaev-ին 11 համարին. Դավիթ Մանոյանը հիշենք, որ առաջին խաղակեսում վնասված ստացած Լևոն Հայրապետյանին փոխարինեց եւ հիմա ինքն է օգտություն ստանում բժիշկներից. Իշենք, որ բոլորովին վերջերս Դավիթ Մանոյան ապակինվեց շատ լուրջ վնասվածքից հետո, շատ երկար ժամանակ նա չեր խաղում եւ հիմա իհարկե անչափ տհաճ կլինի, եթե նորից վնասված ստանա, բայց հիմա դաշտ վերադարձել է եւ առայժմ շարունակում է խաղալ. Նետվում է առաջ Մանոյան հենց գնդակով, արված։ Ես Սիտելնիկովը վերցնում է գնդակը։ Հան շատ կտրուկ, շատ հանկարծ այսպես ներավակականը նետվեց առաջ եւ Դավիթ Մանոյանը հայտնվեց շատ լավ դիրքում, արվածային դիրքում։ Եթե ավելի ուժեղ ստացվեր արվածը, հավատանք իր մեջ ավելի շատ կպարունակեր։ Ասպարովը հետքին ոչ մի տեղ չի շտապում եւ ակտիվանում են տրիբունաները։ Ովսիսյանն հաղթեց երկրորդ հարկում, բայց հետո Մարկոսը չմիջամտեց պայքարին։ Նոսերբաև, Օստապենկո, ինչ էր սա, դժվար է ասել, ոչ հարվածի էր նման, ոչ փոխանցման, կամ հակառակը երկուսին էլ նման էր, չստացվեց ամեն դեպքում ոչ մեկը, ոչ մյուսը։ Տասը րոպե անցավ երկրորդ խաղակեսի սկզբից, այնպիսի գրավում երկրորդ կեսում ընդմիջումից հետո չկա։ Մեր պաշտպանության կենտրոնում էլ հիմա հետաքրքիր տարբերակ է կիրառվում, Հրայր Մկոյան, Վալերի Ալեքսանյան, միասին նրանք նույնպես շատ հազվադեպ են խաղում։ Մի խոսքով, այս հանդիպումը մի քանի էքսպերիմենտների, փորձարկումների համար շատ հարմար էր Վարդան Մինասյանին, աճույքով, դիրքերով փոխում է խաղացողներին, նոր ֆուտբոլիստները միմյանց հետ օգտագործում։ Եվս երկու փոփոխություն է պատրաստել Միրոսլավ Բերանեկը։ Ղազախստանի հավաքականի գլխավոր մարզիչ։ Դաշտ են պատրաստում դուրս գալ Մարատ Շախմետովը 8 համարի ամազգեստով եւ Դաուրեն Բեկ Թաժիմբետովը 15 համարի ամազգեստով։ Մանոյան խանցում է աջ, Ալեքսանյան, Սարգիս Հովսեփյան, նորից հանգիստ խաղարկում պաշտպանությունում, գոնե 0-3 հաշվի ժամանակ Ղազախստանը իհարկե պետք է ավելի մեծ ուժերով առաջ գնա եւ հենց դրան է սպասում հիմա Հայաստանի հավաքականը։ Եզրային նետում եւ հիմա կարելի է փոփոխությունները կատարել։ Բաուրժան Յոլչիևն է թողնում խաղադաշտը, նրա փոխարեն Դաուրեն Բեկ Թաժիմբետով 15 համարի ամազգեստով։ Փոխարինում է Դաուրեն Բեկ Թաժիմբետ։ Եվ Բաուրժան Իսլամխանն է նաեւ Ֆերանոմ, նրա փոխարեն Մարատ Շախմետով 8 համարի ամազգեստով։ 4 փոփոխություն է արդեն Բերանակը կատարել, 3 փոփոխություն Վարդան Մինասյանը։ Դա Հայաստանի հավաքականի մոտ է, Սարգիս Հովսեփյանն է սկսում գրվա։
Սիդելնիկով, երկար փոխանցում առաջ. Եվ սխալվում է ավակը, Ղազախստանի ավակականի Կայրատ Նորդալետովը, Սարկիսով, արագությամբ հիմա երկու մրցակցի շրջանցեց, փոխանցում տուգանային հրապարակ, դա կմնում է դաշտի սահմաններում, փրկեց Գևոր Ղազարյանը և փորձում է շրջանցել մրցակցին, խախտեց կանոնները, բայց քանի որ գնդակը մնում է Ղազախների մոտ, մրցավարը չընդհատեց հանդիպումը, ի դեպ մրցավարին էլ հիշեցնեմ, Լևան Կվարացխելյան է Վրաստանից, սպասարկում այս հանդիպումը. Ամբերանեկը ձեր էկրաններին է, շատ դժգոհ է, հանդիպման ընթացքից իհարկե ինչպես նա տեսել էր, ինչպիսին նա տեսել էր Հայաստանի ավակականին, այդպիսին էլ մեր թիմը ներկայանում է այսօր Ղազախների հետ խաղին. Չորրորդ փոփոխությունը մեր թիմի, Արթուր Եդիգարյանն է դուրս գալիս խաղադաշտ, 7 համարի համազգեստով, եւս մեկ քենակետային կիսապաշտպան Մանոյան, Օվսիսյան մնում է ոտքի վրա, բայց գնդակը կորցրեց և դրա համար մրցավարը արձանագրում է կանոնների խախտումը, տուգանային արված Արթուր Եդիգարյանը պատրաստ է դաշտ դուրս գալ և Մարկոսին է փոխարինում, այսպես Յուրամ Օվսիսյան է ոտքերին հարված եղավ, այ հիմա կարծես թե դաթար վերցրեցին, թե ոչ, Մարկոսը մյուս եզրից է հեռանում, այ ինձ թվաց մի պահ թե սպասում են միջև տուգանայինը Մարկոսը իրացնի, հետո փոփոխությունը կատարվի, բայց ոչ, Մարկոսը ուղղակի ժամանակ չկորցնելու համար մյուս եզրից է թողնում դաշտը, և Արթուր Եդիգարյան 7 համարի համազգեստով. Հիմա էլ Դավիթ Մանոյանը ավելի շատ առաջ կգնա, փոխանցում, դարպասապահ դժվարությամբ հիմա հեռացրեց գնդակը, չնայած որ ուղիղ նրա վրա էր գալիս գնդակը. Անհաշվեն եկավ դուրս եկավ տեղից, դրա համար էլ վերջին պահին կարողացավ շեղել ուղությունը. Եդիգարյանը կմնա հենակետայինի դիրքում, Մարկոսի փոխարեն առաջ կգնա այո Դավիթ Մանոյանը, ավելի շատ կամ Հենրիխ Մխիթարյանը, կազատվի բոլոր տեսակի պաշտպանական գործողություններից. Տարբերակները իհարկե շատ են, այո, ամեն ինչ կարելի է 3-0 հաշվի ժամանակ փորձել. Ղազարյան փոխանցում, հարված, շեղ է ստացվում. Վերջապես տեսանք նաև, որ երկրորդ հարկում է մեր թիմը հաղթում, Վալերի Ալեքսանյանը հարվածեց, մի փոքր շեղությամբ գնդակն անցավ դարպասաձողի կողքով, և Մարկոսը հիմա անցնում է տրիբունայի կողքով, նրան շատ ջերմ ճանապարհում են երկրպագուները. Մարկոսը ձեր էկրաններին է, և Ղազախստանի ավակականն է գրողում, ստացել է տուգանային արվածի իրավունք. Արդաշատ է Հայաստանի ավակականի տուգանային հրապարակը, փոխանցում շատ հանգիստ գործեց այստեղ Արտակ Եդիգարյանը. Հեռար արվածների առումով հիմա կրկնակի վտանգ կա Ղազախստանի ավակականի դարպասին, Եդիգարյան երկու եղբայրներն էլ խաղադաշտում են, և նրանք իրոք ֆանտաստիկ ուժի արվածների են տիրապետում. Յուրամ Օվսիսյանն է ձեր էկրաններին, ոչ մի լուրջ բան չկա, նա շարունակի խաղալ, նորից Ղազախստանի ավակականի եզրից կնետի. Որսնում է գնդակ Արթուր Եդիգարյանը, չկա ձերքով խաղ մրցավարը, ամեն ինչ տեսնում էր, և Գևոր Ղազարյան
Շարժվում է առաջ Խոզարյանը։ Լավ փոխանցում է Արված, բարձր է ստացվում Արթուր Եդիգարյանի արվածը։ Հիմա իհարկե այնպիսի իրավիճակ էր, որ պետք չէր բարձր արվածել, ներեցեք ուժեղ արվածել եւ նա այսպես դիպուկության վրա շեշտը դրեց, բայց բարձր ստացվեց։ Սիդելնիկով ասամ, թե ովքեր մնացին մեր պահեստայինների նստարանին, դարպասապակ Գևորգ Պրազյանը, որը հրավիրվեց հավաքական շուտափույթ կերպով, այն բանից հետո, երբ Ռոման Բերեզովսկին մեկնեց Մոսկվա, Զավեն Բադոյան և Կամո Հովանիսյան, մնացած բոլոր ֆուտբոլիստերը դաշտ արդեն դուրս եկել են։ Եզրային Նետում հեռացված է գնդակը և օգնեց հիմա Գևորգ Կասպարովին վերցնել գնդակը, բայց ոչ, ինչ էր պատել, միջև Ղազախստանի հավաքականի ֆուտբոլիստի միջամտելը, արդեն գնդակը հեռացել էր դաշտից, այնպես որ արված դարպասից, տեսնենք, դժվար է ասել, ամեն դեպքում սա կարևոր չէ, Կասպարովը գնդակն ուղարկում է առաջ։ Արտակ Եդիգարյան, Մկոյան, Ղազարյան, Խիթարյան, պատկերը լրացնելու համար հիմա իհարկե շատ լավ կլիներ, եթե Հենրիխ Մխիթարյանն էլ դառնար գոլի հեղինակ, այդքան վրիպումներից հետո իհարկե պետք է, որ նա էլ գոլ խփի և թոթափի այդ բեռը իր վրայից։ Չնայած մյուս կողմից ավելի մտածել, որ ավելի լավ է այսպես, ընկերական խաղերում վրիպումները լինեն, իսկ ընտրական խաղերում արդեն շատ ավելի դիպուկ լինեն մեր առաջատար ֆուտբոլիստներից մեկի հարվածները։ Հանգիստ է Վարդան Մինասյանը և իրոք անհանգստանալ, որ ոչ մի առիթ չկա, ամեն ինչ շատ լավ ստացվում է մեր թիմի մոտ։ Ավսիսյան, գեղեցիկ փոխանցում է Մխիթարյան, դարպասապահ դուրս է գալիս և վերցնում գնդակը, համարձակ շատ գործեց Սիդելնիկովը և հարվածավ առաջին հասնել, իսկ Մխիթարյան, տեսեք, երկու պաշտպաների միջով անցավ, այդ գնդակին չհասավ, Յուրամ Ավսիսյանը սեփական կիսադաշտից է ընդունում գնդակը, Ղազարյան ուժեղ է, շատ ուժեղ է փոխանցումը, Արթուր Սարգսիսովը նույնիսկ իր հիանալի արագությամբ չհասավ։ Սեպյան խլում է գնդակը, Խանկիրո չօգնությամբ իհարկե Ղազարյանին թույլ չտվեցին գնդակին հասնել, բայց անկյունային կլինի, այո, անկյունային արված Հայաստանի հավաքականի կատարմամբ։ 22 րոպե անցել ուղիղ կեսը, գրեթե ուղիղ կեսը, ավելի ճիշտ երկրորդ խաղակեսի 3-0 առաջին խաղակեսի հաշիվը պահպանվում է։ Անկյունայինը իրասնում է Ղազարյանը, փոխանցում վտանգավոր է և նորից անկյունայինը լինելու, պաշտպանից հեռացավ գնդակ, նա կրտնապատկերը, Մովսիսյան այստեղ շարունակեց գնդակի ընթացքը և պաշտպանը շեղեց ուղությունով, Մովսիսյան առաջարկում էր խաղարկել, բայց ընտրեց ինի վերջը բարձրից փոխանցման տարբերակը, գնդակ գալիս է տուգանային հրապարակ, հեռացված է այնտեղից և եզրից Ղազախստանն է նետելու, գլուխներով բախվեցին ֆուտբոլիստերը և օգնության կարիք ունի Միխել Ռոժկովը,
Ուստենք ինչ պատահեց այստեղ։ Ա, Վալերի Ալեքսանյանը ոչինչ չարեց, ուղղակի Ռոշկովի թիկունքից նրան դիպավ Հրայր Մկոյանը։ Եվ ստացավ այս վնասվածքը։ Ռոշկովը փոփոխություն կրկին կլինի Ղազախստանի կազմում և Սերգեյ Գրիդինը դաշտ դուրս կգա 17 համարի համազգեստով։ Նորից նկատում եմ, որ շատ բարձրահասակ ֆուտբոլիստ է և ստանդարտների ժամանակ վտանգը կարող է ավելի մեծանալ։ Այստենք ում փոխարեն է Գրիդինը։ Դաշտ դուրս գալու։ Ոչ, հաջորդ դաթարի ժամանակ դա կլինի։ Հարցած թե չեն կողմնորոշվել։ Ահա, վերջապես ցույց են տալիս, Օստապենկոն է։ Օստապենկոն է թողնում խաղադաշտը, 9 համարը նրա փոխարեն Սերգեյ Գրիդին 17 համարի համազգեստով։ Երկու անգամ ոտքին հարված ստացավ Յուրամ Մովսիսյանը, բայց երկուսն էլ խաղային իրավիճակներին։ Եզրից Ղազախստանն է նետելու, հիմա մի փոքր ընկավ տեմպը խաղի և մեր թիմը պաշտպանությունում սկսեց սխալ փոխանցումներ կատարել, չեմ ասում պաշտպանությունում սխալվել, այնտեղ դիրքային ոչ մի խնդիր չկա, ուղղակի սա առաջին դեպքը չէ, երբ գնդակը հեռացնելիս են սխալվում, մեր ֆուտբոլիստները տանգավոր է և Կասպարովը վերցնում է գնդակը, դա կրկին է, ինչպես ստացվեց, որ այսքան երկար ընթացող գնդակին առաջին հասավ Ղազախստանի հավաքականի ֆուտբոլիստը Սարկիսով, ուղղանային հրապարակում է փոխանցում Մովսիսյան, շրջանցում է մրցակցին հարված և պաշտպանից անդրադարձով գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից, ինչպիսի հակագրոհ էր և ֆանտաստիկ արագություն կրկին դրսևորեց Արթուր Սարկիսովը, սա նրա անցման եզրափակիչ փուլն է, երբ կատարեց արդեն փոխանցումը Մովսիսյանին և Յուրան իհարկե վարպետորեն այստեղ երկու պաշտպանի ձեռնունայն թողեց, ամեն դեպքում Ալեքսանդր Կիրովը մնաց ոտքի վրա և փակեց Մովսիսյանի արված անկյունային, փոխանցում արված պաշտպանին դիպավ գնդակը, հեռացնում են Ղազախստանի հավաքականի ֆուտբոլիստերը գնդակը և 2-3 ֆուտբոլիստերով արդեն 4 նետվում են ակագրոյի, բայց այստեղ Արտակ Եդիգարյանը շատ լավ խաղաց և վերջ, խափանված է հակագրո Ղազախստանի հավաքականի։ Կոնստանտին Էնգել փոխանցումա չեզեր, նորից դիրքային պաշտպանությունում մեր թիմը չի սխալվում, շատ լավ ակագրոյի հնարավորություն է Մխիթարյան, Մխիթարյան փոխանցում աջ եզր արված շեղը, Գևորգ Ղազարյանն էր հետ-տրիկի ետևից սլանում, բայց բավական շեղ արվածեց, ընդ որում ինչպես երևում է գնդակի հետ միասին նաև մրցակցի ոտքին թեթևակի արվածեց։ Ղազախները նորից անվստահ են գործում գնդակը խաղարկելիս, տանգավոր դրություն է Կասպարով, մաքուր է, հեռացնում Գևորգ Կասպարովը գնդակը, իհարկե ռիսկի էր գնում, եթե գնդակի փոխարեն մամրցակցի ոտքերին արված էր, կլիներ միանշանակ 11 մետրանոց արված, ահա տեսեք, բայց ամենից շատ լավ ստացվեց Գևորգ Կասպարովի համար,
Նա ստացվում է, որ փրկի է զդրությունը։ Հովսեփյանն է հիմա էլ սանկում կատարում, այս անգամ մակուր չէր այդ սանկումը մրցավարի կարծիքով։ Գնդակին սկզբում իհարկե շատ լավ երևաց, որ Հովսեփյանը արվացեց, հետո արդեն դիպավ նաև մրցակցի ոտքին։ Տանգավոր ստանդարտ է հաշվի առնելով, թե որքան շատ են բարձրահասակ ֆուտբոլիստերը Ղազախների կազմում։ Օխանցում, հարված նորից բարձր ընթանում և նորից մենք տանուլ ենք տալիս երկրորդ հարկը, Ալեքսանդր Կիրովը հարվածեց։ Նա տեսեք, երկրորդ անգամ է արդեն, որ մեր տուգանային հրապարակում առանց խոչընդոտի Ղազախստանի հաղթանակի հարձակվող ֆուտբոլիստը հարվածում է։ Երկու դեպքում էլ բարձր։ Ասպարով երկար փոխանցում դեպի դաշտի կենտրոն, գնդակը բաժինի ասնում Կոնստանտին Էնգելին։ Շմիդ գալ, կորցնում է գնդակը և նորից Սարկիսովի արագությանն է նախատեսված այս փոխանցումը, Սարկիսովը ստիպեց մրցակցին դաշտի սահմաններից դուրս ուղարկել գնդակը։ Տասնին րոպե հանդիպման հիմնական ժամանակի ավարտին, Սարկիսով վանկարկում են հիմա էլ երկրպագուները և իհարկե ամենասպասելին փաստորեն դառնում է հենց նրա ավանդական արդեն դարձած 4-րդ գոլը Հայաստանի հավաքականի։ Մանոյան լավ փոխանցում էր, մի փոքր Գևորգ Ղազանը ուշացումով մեկնարկեց և գնդակին չհասավ Շախմետով։ Նորից Շախմետովը, եթե փոխանցում Գուրման, և Հրայր Մկոյան խլեց գնդակը, հերթական հակագրողը Մխիթարյան, Ղազարյան և քիչ էր մնում կորցներ գնդակ Գևորգ Ղազանը, հասավ Անոյան, Արթուր Եդիգարյան, նորից Մանոյան, գրոյի է հրավիրում Վալերի Ալեքսանյանին, Հովսեփյան, օգնել էր պետք կենտրոնում Սարկիս Հովսեփյանը, նա ստիպված ետ փոխանցեց։ Արտակ Եդիգարյան, Ղազարյան, կենտրոնում նորից Մանոյանն է, Ղազարյան մեկ հպումով շատ գեղեցիկ է, Մխիթարյան չանցավ գնդակը, նորից Հենրիխ Մխիթարյանի մոտ է այն, փոխանցում Սիդել Նիկովը վերցնում է գնդակը, եթե առաջին փոխանցում Մխիթարյանի անցներ ուղղակի հրաշալի կստացվեր, Գևորգ Ղազարյանը ներխուժում էր տուգանային հրապարակ և պաշտպան նրա կողքին չկար։ Մեկ բան այս պահին արդեն հաստատ կարող ենք ասել, ընկերական հանդիպում է իր բնույթով, իր էությամբ այսօր արդարացրեց բոլոր սպասելիքները, Արթան Մինասյանը շատ բան փորձարկեց, շատ բան հասկացավ իր համար, գումարած դրան ստացվում է խոշոր հաշվով գեղեցիկ հաղթանակ, ավելի մասին իհարկե մտածել պետք չէր։ Կամո Հովանեսյանը դուրս կգա խաղադաշտի 9-րդ համազգեստով, երկու հանդիպման ընթացքում առաջին անգամ նա դաշտում կհայտվի, Հայաստանի ազգային հավաքականում նրա երկրորդ հանդիպումը կլինի, առաջին խաղը Կամո Հովանեսյանը անցկացրեց Կիպրոսում Սերբիայի հետ, երբ հիշում եք փորձարարական կազմ էր դուրս բերել դաշտը Վարդան Մինասյանը, և հիմա Կամո Հովանեսյանի
Norabuta, այսպես ասենք, լիարժեք հավաքականում. Չկա կանոնների խախտում. Արտուր Եդիգարյան, Հովսեփյան. Արտակ Եդիգարյան. Մկոյան. Մանոյան. Խիտարյան. Այսպես երկար փոխանցումներ առանց շտապելու և հանկարծ ինչ-որ մեկը շատ կտրու կարագանում է, կլինի երևի Սարկիսով այս անգամ, ոչ, փոխանցում է ցածրից, Մովսիսյանին գեղեցիկ տարբերակ ընտրեց Յուրա Մովսիսյանը, բայց Ազարյանին գնդակ չհասավ, և ամեն ինչ սկսվում է նորից. Արտուր Եդիգարյանը սխալվեց, բայց երկար չմնաց Ղազախստանի մոտ գնդակ. Կարող էր և չսուլել իմ այդ դեպ Լևան Կվարացխելյան, որովհետև գնդակը մեզ մոտ էր և արագ հակագրող կարող էր լինել. Սարգիս Հովսեփյանն է փոխարինվում. Սա ազմատ էպ երևույթը իհարկե TV ավակի թևքը պնա հանձնում է Հենրիխ Մխիթարյանին և Կամո Հովանիսյանի փորձարկումը համարենք սա աջ պաշտպանի դիրքում. Ծափարություններով ճանապարհում են նաև Սարգիս Հովսեփյանին, նորից նրա թիվը արժե նշել, կարծում եմ 128-րդ հանդիպումը նա այսօր անցկացրեց Հայաստանի հավաքականի կազմում. Եդիգարյան, Մխիթարյան, միգուցե ավակի թևկապով ավելի դիպուկ կարվացի ոչ, նորից շերը ստացվում. Չի գնում և վերջ, երկրորդ խաղուման ընդմեջ, նշանառությունը տեղում չէ Մխիթարյանի, բայց մնացած ամեն ինչ շատ լավ է. Հանգավոր իմա Ղազախստանը գրողում, ավեր որ շեղվեց փոխանցումը և այստեղ արդեն դակը դուրս է գալիս դաշտի սամաններից. Ավել որտե կարծում նշել, որ Կասպարովի համար էլ շատ կարևոր է չոր հանդիպումը, հաջող հանդիպում անցկաստել արդեն խոսենենք, որ շատ պետք է, եթե ստացվի նաև չոր հանդիպում, ապա լրացուցիչ վստահություն նրանք հաղորդ. Հրա Մովսիսյանն էր այս դրվագում խաղթել կանոնները, իշեցնեմ, որ հաջորդ հանդիպումը Հայաստանի հավաքականը անցկացնելու է օգոստոսի 15-ին Բելարուսի հետ Երևանում և այդ հանդիպումը նախատեսված է Հրազդան ստադիոնում, համարվում է, որ դա կլինի Հրազդանի գլխավոր քննությունը Իտալիայի հավաքականի հետ ընտրական հանդիպումից առաջ. Հեռացավ գնդակ դաշտի սահմաններից մեր թիմն է նետելու. Շատ քիչ ժամանակ է մնում, մինչև խաղի ավարտը 3-0. Մկոյան, Արտուր Եդիգարյան, Մանոյան, թողնում է գնդակը Արտակ Եդիգարյանին. Շատ լավ փոխանցում էր, Յուրա Մովսիսյանը կհասնի գնդակին, ոչ, խախտում է կանոնները, այո, խախտում է կանոնները Մովսիսյանը և մրցավարը
Արցանագրել է այդ խախտում արդեն հերեց իհարկե մրցակցին եւ միայն դրանից հետո իրենց գնդակին հա կրկնապատկերը բայց ոչ այս կրկնապատկերը գիտեք այլ բանը ցույց տալիս Մովսիսյանը ամենևին էլ չէր գնում մրցակցին հրելու համար դեռ մի բան էլ մրցակից հնարավորությամբ կտրուկ եկավ եւ Մովսիսյան ուղակի ուսով պաշտպանվեց եւ իհարկե մեր հարցակվողը մեղավոր չէ որ նա ավելի ամրակազմ է եւ մնաց ոտքի վրա Շատ լավ կրկնապատկեր էր դարպասի ետևից և շատ պարզ ցույց տվեց իրողությունը։ Վերջին փոփոխությունը կկատարի։ Ճիշտ կկատարեն վերջին փոփոխությունը երկու մարզիչներն էլ։ Զավեն Բադոյանը դաշ դուրս կգա 19-ամյա մազգեստով, փաստորեն հայտավորված բոլոր ֆուտբոլիստերին, բացի երկրորդ դարպասապակ Գևորգ Պրազյանից, Վարդան Մինասյանը այսօր դաշ դուրս բերեց։ Ազախտերի կազմում էլ Կոնստանտին Անգելին փոխարինեց Նուտրաս Նուրտաս Կարգուլինը 18-ամյա մազգեստով։ Եվ Յուրա Մովսիսյանն է թողնում խաղադաշտը։ Երրորդ գոլի հեղինակին փոխարինում է Զավեն Բադոյանը 19-ամյա մազգեստով Բելարուսի Բատեի կիսապաշտպանը։ Հիմա դաշտում կհայտնվի Մովսիսյանի խփած գնդակը նորից տեսեք։ Ինգրոպեից քիչ ավելի էլ դաշտում Զավեն Բադոյանը կանցկացնում։ Արթուր Սարկիսովը հիմա միանգամից կենտրոն շարժվեց եւ Յուրա Մովսիսյանի դիրքում կգործի։ Թանուր Արմապ, եթե փորձենք գնահատել այս երկու հարցակողների համագործակցությունը, ապա վատ չէր ստացվում։ Միմյանց լավ հասկանում էին, ուղղակի խաղի այնպիսի հատված է արդեն, երբ մեծ ուժերով չի գրողում մեր թիմը, եւ շատ քիչ էին գնդակ ստանում հարցակողները։ Ավելի շատ հակագրողներ էին, որտեղ արդեն իրենց համագործակցությունը որոշ չափով ցույց տվեցին Սարկիսոն ու Մովսիսյան։ Համարենք, որ սա էլ աշխատող տարբերակ է եւ եթե կարիք լինի նրանք միասին կարող են խաղալ։ Մարչևի գծում։ Մանոյան։ Սարկիսով։ Փոխանցում պաշտպաններին Արտակ Գեդիգարյան։ Իհարկե Ղազախստանի հավաքականում էլ սերնդափոխություն է։ Միրոսլավ Բերանեկ այստեղ շատ բան է փոխել։ Մխիթարյան, Սարկիսով, Մխիթարյանի ուղղությամբ էր պատասխան փոխանցում էր սա, բայց չստացվեց։ Միշտ ընթացքում շատ կարճ զրույց ունեցա Հայաստանի հավաքականի նախկին ֆուտբոլիստ Արամ Ոսկանյանի հետ, որը Ղազախստանի դեմ խաղացել է եւ ընդհանրապես Ղազախստանում ակումբներում խաղացել է։ Եմ նա էլ հիշեց, որ 3 ֆուտբոլիստ է այդ ժամանակվանից Ղազախստանի հավաքականում մնացել։ Դարպասապան Անդրեյ Սիդելնիկովը, Սերգեյ Օստապենկոն եւ թիմի ավակ Կայրատ Նուրդալետովը։ Ածածը երիտասարդ ֆուտբոլիստեր են, նոր ֆուտբոլիստեր են։ Այս դա իհարկե ոչ մի դեպքում չի նսեմացնում Հայաստանի հավաքականի կատարած աշխատանքը։ Մեզ մոտ էլ մեծամասնությունը երիտասարդ ֆուտբոլիստեր են եւ նրանք շատ ավելի վարպետ թիմ են ստեղծել։ Նուրդալետովի մկանները տեղի են տալիս։ Երկու րոպեից հիմնական ժամանակը կավարտվի։
ավելացնի իհարկե մրցավարը հաշվի առնելով նաև այս դաթարը նա մեր ֆանակումբի ներկայացուցիչները Վերադարձում են ղազախները գնդակը և եզրից նետում է Արտակ Եդիգարյանը Արթուր Եդիգարյան Գեղեցիկ շրջվեց Սարկիսով նույնպես լավ է շրջվում փոխանցում աջ եզար Բադոյան Բադոյան արված թույլ էր արված Զավեն Բադոյանի գրոչի ավարտվել Ամովանիսյան Նորից Բադոյան, շրջանցում է մրցակցին, Բադոյանը մնում է գնդակով, փոխանցումը մի փոքր այլ ուղղությամբ էր պետք կատարել, երևի դեպի դարպասային հրապարակային տեղ էին կուտակված մեր արձակուղները Ազարյան, նորից գնդակով Գևորգ Ազարյանն է, եղեցիկ էր, չկա կանոնների խախտում, Դավիթ Մանոյանն էր, նրանց էր առաջ շարժվում Եվ Արթուր Եդիգարյանը կրկին շատ մաքուր խլում գնդակը Ազարյան Մանոյան հրավիրում է Զավեն Բադոյանին Որից Մանոյան Սարկիսով Սարկիսով եղեցիկ է երկու անգամ խաղում երրորդ անգամ է շրջանցում մրցակցին և իվերջո հանձնում գնդակը այսպես պատվով կարելի ասել Ղազախստանի հավաքականին Ղազախների բոլոր փորձերը առաջ շարժվելու անհաջող են։ Ավարտվել է հիմնական ժամանակը և 3 րոպե ավելացրեց Լևան Կվարացխելյան եւս 3 րոպե հիմերը դաշտում կլինեն։ Երկրորդ խաղակեսում դարպասի գրավում մենք այս պայդրությամբ ամենայն դեպս չենք տեսնի։ Բայց 3-0 հաշվից էլ իհարկե ոչ մի դեպքում չի կարելի դժգոհ մնալ հատկապես որ երկրորդ կեսում բազմաթիվ փորձարկումներ եղան լավ ակագրոյեմ Ղազարյան ինչու այսքան ուժեղ ինչու այսքան վատը ստացվեց Գևորգ Ղազարյանի փոխանցումը Հոգնածությունն է միգուցե պատճառը հերթական տպավորիչ հանդիպում այսօր անցկացրեց մեր հավաքականի 10 համարը թե խփած գնդակներն էին գեղեցիկ թե կատարած աշխատանքի ծավալներ մեծ Ում են գնդակը, Ղազախները մեկ րոպե մոտավորապես մնաց հանդիպման ավարտին Հայդ Մկոյան Եթ հաշվարկի արդեն գնում ժամանակի և վերջին գրոյը մեր թիմի այս խաղում։ Ստացվեց Ամովանիսյանի անցումը, այս նա մտնում է պայքարի մեջ և խլում է գնդակը Մխիթարյան, Սարկիսով, հերվից արվակ և մի փոքր է շեղ ընթանում գնդակը։ Զավեն Բադոյանը կարող էր դառնալ գոլի հեղինակ եւ վերջ
Այս հարվածով էլ Զավեն Բադոյանի ավարտում է հանդիպումը, շատ գեղեցիկ գոլ կլիներ իհարկե, եթե մի փոքր ձախ հարված էր Բադոյանը. Ամեն դեպքում ամեն ինչ փառա է ստացվեց այս խաղում մեր թիմի համար, գեղեցիկ հաղթանակ կրկնում եմ բազմաթիվ փորձարկումներով, եւ ստացված եւ միգուցե չստացված, դա արդեն մարզի չկասի. Շնորհավորում ենք մեր հավաքականի ֆուտբոլիստերին, մարզիչներին եւ սպասենք մեր մյուս ընկերական հանդիպման օգոստոսի 15-ին նորից Երևանում, բայց արդեն Հրազդան ստադիոնում։ Անլայն հեռուստատեսության սպորտ ստուդիան կազմակերպեց այս ռեպորտաժը ձեզ համար։ Ռեժիսոր Մելիք Մայլյան, հանդիպում վարեց Էդուարդ Կալանթարյանը, ցտեսություն։